Հենց առաջինից են խապը, ինձ, իբ կրպանից են տանը, այո, այո, հասկանում եմ, ես հասկանում եմ, չինն եմ աշխատել, չինն եմ, դի աշխատել, ձեզ թալանում են, հիմա էլ, 100 դրամով էլ են թալանում, լսի, ուրեմն ես վարձագուն ավարտ եմ, վարորդ եմ աշխատում, Ամբողջ քեզերը, ամբողջ ամեն ինչը Հայաստանում թող դառնա պետական։ Այո, ես ոչ թալանչիների։ Երկու հատ պատերազմի վետերան։ Համ Աֆղանստան, համ Ղարաբաղ։ Քեն բանը ուրիշ բանը։ Ինվալիդ է։